Շնորհակալություն։ Հարգարժան նախագահող, հարգելի պատգամավորներ, 2016 թվականին Հայաստանի Հանրապետության դատախազությունը իրականացրել է Հայաստանի Հանրապետության Սահմանադրությամբ իրեն վերապահված լիազորությունները հանցավորության կանխարգելման, հանցագործությունների բացահայտման, քննության արդարացիության և հանցանք կատարած անձանց քրեական պատասխանատվության անխուսափելիության սկզբունքների իրացումն ապահովելու, քրեադատավարական հարաբերություններում մարդու իրավունքները, ազատությունները և օրինական շահերը երաշխավորելու, պետական շահերի պաշտպանությունն իր իրավասության սահմաններում ապահովելու նպատակով։ Հարգելի գործընկերներ, կարճ կփորձեմ ընդհանուր գծերով ներկայացնել հանրապետությունում հանցավորության վիճակը, վերջին տարիների տենդենսները բնութագրող ցուցանիշները։ Հաշվետու տարում հանրապետությունում արձանագրվել է հանցագործության 18764 դեպք, 100,000 բնակչին բաժին է ընկնում 627 դեպք։ Այս ցուցանիշով մեր երկիրը էական դրական պատկեր է ապահովում ԱՊՀ այնպիսի երկրների շարքում, ինչպիսիք են Ղազախստանի Հանրապետությունը, որտեղ այդ ցուցանիշը 2032 է, Ռուսաստանի Դաշնությունը, ցուցանիշը 1473, Ուկրաինան 1397, Մոլդովան 1180, Բելարուսի Հանրապետությունը 978, Լատվիայի Հանրապետությունում այդ ցուցանիշը կազմում է 2327։ Ինչպես տեսնում ենք, նշածս երկրները մոտ 2 կամ ավելի անգամ բացասական առումով գերազանցում են մեզ հանցավորության վիճակի պաշտոնական տվյալներով։ Ընդ որում, անդրադառնալով ամենավտանգավոր հանցագործություններին, հարկ եմ համարում նշել, որ հաշվետու տարում հանրապետությունում արձանագրվել է սպանության 66 և սպանության փորձի 36 դեպքեր, կամ 100,000 բնակչին բաժին է ընկնում այդպիսի 3,4 դեպք։ Այն դեպքում, երբ Ռուսաստանի Դաշնությունում այդ ցուցանիշը կազմել է 7,2, Մոլդովայում 5,4, Ղազախստանում 4,8, Բելարուսում 4,6, Ուկրաինայում 4,2, Լատվիայում 3,4։ Անդրադառնալով մեր երկրում հանցավորության վիճակի տենդենսներին, նշեմ, որ վերջին 10 տարիների տվյալները վկայում են, որ տարեցտարի արձանագրվել է գրանցված դեպքերի աճ։ Այսպես, 2007 թվականին արձանագրվել է 8428 հանցագործության դեպք, նախորդ տարի 18764։ Շտապ եմ ներկայացնել իմ վերլուծության արդյունքը։ Այս դինամիկան հիմնականում հանցագործությունների հաշվառման գործընթացներով է պայմանավորված։ Օրինակ, մինչև 2010 թվականը հանցագործությունների պաշտոնական հաշվառումներում ըստ իս անհիմն կերպով չեն արտացոլվել մասնավոր մեղադրանքի դեպքերը, այսինքն այն դեպքերը, որոնցով քրեական գործեր չեն հարուցվել տուժողի բողոքի բացակայությամբ։ Այդ դեպքերը մեծ թիվ են կազմել, ինչի վկայությունն է այն, որ 2010 թվականին արդեն պաշտոնապես արձանագրվել է 15477 հանցագործության դեպք։ Աճի դինամիկայի հաջորդ պատճառը հանցագործությունների հայտնաբերման, բացահայտման աշխատանքների, պատկան մարմիններում դրանց գրանցման գործընթացի բարելավումն է։ Հանցագործությունների գրանցման, հաշվառման գործընթացի նկատմամբ դատախազական հսկողության արդյունքներով կարող են փաստել, որ վերջին տարիներին էապես նվազել են հանցագործությունները չգրանցելու արատավոր պրակտիկայի ռիսկերը։ Որպեսզի առավել պարզ դառնա վերլուծությանս արդյունքների հիմնավորվածությունը, նախ հանցագործությունների հայտնաբերման, բացահայտման աշխատանքների բարելավման վերաբերյալ ներկայացնեմ կրիմինոլոգիական մի պարզ համադրություն։ Նույն ժամանակահատվածի կտրվածքով համադրենք լատենտայնության բարձր և ցածր ցուցանիշ ունեցող մի քանի հանցատեսակ։ Այսպես, որպես կանոն լատենտայնություն չունեցող այնպիսի հանցատեսակներով, ինչպիսիք են սպանությունը, մահվան ելքով ավտովթարները, նաև ավազակությունը, արձանագրվել է դեպքերի նվազում 2007 թվականի համեմատությամբ։ Այսպես, 2007-ին ունեցել ենք սպանության 71 դեպք, 2016-ին 66 կամ 5-ով պակաս։ Մահվան ելքով ավտովթարների 225 դեպք, 2016-ին 175 կամ 50-ով պակաս։ Ունեցել ենք 2007-ին ավազակության 76 դեպք, 2016-ին 53 դեպք կամ 23-ով պակաս։ Իսկ ահա լատենտայնության բարձր մակարդակով աչքի ընկնող այնպիսի հանցատեսակներով, ինչպիսիք են հատկապես կոռուպցիոն հանցագործությունները, տնտեսական հանցագործությունները, թմրանյութերի ապօրինի շրջանառությունը, գրանցվել է դեպքերի էական աճ։ Այսպես, 2007 թվականին արձանագրվել է պաշտոնական լիազորությունները չարաշահելու 26, իսկ 2016-ին 136 դեպք, կամ 116-ով ավել։ Կաշառք ստանալու, կաշառք տալու և միջնորդության 7 դեպք է արձանագրվել 2007 թվականին, 2016-ին 71 դեպք կամ 64-ով ավել։ Տնտեսական հանցագործությունների 289 դեպքի դիմաց 2016 թվականին արձանագրվել է 602 դեպք կամ 313-ով ավել։ Թմրանյութերի ապօրինի շրջանառության 643 դեպք է արձանագրվել 2007 թվականին, 2016-ին 963 դեպք կամ 320-ով ավել։
Այս մեթոդաբանությամբ հետազոտությունները վկայում են մեր երկրում ոչ թե հանցավորության վիճակի բացասական տեմպերի, այլ ընդհանուր առմամբ քրեական հետապնդման մարմինների որոշ ուղղություններով աշխատանքի արդյունավետության տարեցտարի արձանագրվող աճի մասին։ Թերևս հաշվետու ժամանակահատվածի հանցավորության վիճակի բնութագրիչների բացառիկ ցուցանիշներ ապահովեցին մայրաքաղաքում հուլիսին կազմակերպված զինված խմբի անդամների կողմից ծանր եւ առանձնապես ծանր հանցագործությունների, շենքեր շինություններ զավթելու, պատանտեր վերցնելու, հրազեն եւ ռազմամթերք հափշտակելու, ապօրինի պահելու, գործադրելու դրսևորումներով կատարումը, որը բացի այն, որ շուրջ 15 օր հանրային վտանգավորության բարձր ֆոն ապահովեց ողջ երկրում, ուղեկցվեց նաեւ իրենց ծառայությունն իրականացնելիս ոստիկանության 3 աշխատակիցների սպանություններով, մարմնական վնասվածքների պատճառումով, հափշտակություններով եւ այլն։ Հանցավորության վիճակի ընդհանուր վերլուծություններով օրինաչափությունների վերհանմամբ, դրանով պայմանավորված քրեական ընդհանուր քաղաքականության մշակման կարևորմամբ հանդերձ, դատախազական աշխատանքում հանցագործության յուրաքանչյուր դեպք անհատական մոտեցման է արժանանում։ Ինչպես իր կրիմինոլոգիական հատկություններով, այնպես էլ դրա քննության առանձնահատկություններով, նման յուրաքանչյուր դեպքով բացթողումներն ու բացասական ռիսկերը կանխելու, առկայության դեպքում ի հայտ բերելու, վերացնելու, հետագայում դրանք բացառելու միտումով։ Հարգելի պատգամավորներ, նկատի ունենալով, որ ազգային ժողով ներկայացված հաղորդման մեջ մանրամասնորեն ներկայացված են դատախազության 2016 թվականի աշխատանքի վերաբերյալ վիճակագրական տվյալները, անհրաժեշտ եմ համարում որպես կանոն ներկայացնել կատարված աշխատանքի ոչ թվային արդյունքները, աշխատանքում ի հայտ եկած խնդիրները, դրանց տրված լուծումները եւ որդեգրված այն մոտեցումները, որոնք կազմելու են հետագա գործունեության հիմքը։ Դատախազության որպես իրավապահ գործունեության մեջ առանցքային դերակատարի առջև դրված խնդիրներից մեկը հանցագործությունների կանխումն ապահովելն է։ Դատախազի քրեադատավարական լիազորությունների իրականացման վերջնական նպատակը քրեական վարույթի համասոցիալական խնդիրների լուծումը, այդ թվում հանցագործություններից մարդու, հասարակության եւ պետության պաշտպանությունն ապահովելն է։ Հանցագործությունների կանխման տեսանկյունից դատախազական աշխատանքում մշտապես կարևորվել է հանցավորության դեմ պայքարի պրոֆիլակտիկ միջոցների համակարգվածությունը, մշակվածությունն ու ակտիվությունը հանցավոր վարքագծի հակվածության ռիսկային խմբերի ուղղությամբ։ Հանցավորության դեմ պայքարի գործունեության արդյունավետության հիմնական չափանիշը համարվող հանցավորության վիճակը, կառուցվածքը եւ շարժընթացն արտահայտող վիճակագրական տվյալները մշտապես գտնվում են դատախազության տրամադրության տակ, մշտական ուշադրության կենտրոնում եւ կազմում են հանցավորության դեմ պայքարի քրեական քաղաքականության որակական փոփոխությունների հիմքը։ Դրանց շարքում առանձին կարևորություն է տրվել կրկնահանցագործությունների վերաբերյալ տվյալների շարժին, նկատի ունենալով, որ հենց դրանք են բացահայտում արդյոք իրականացվող քաղաքականությունն ընդհանրապես կոնկրետ հանցատեսակի կամ կոնկրետ տարածքի դեպքում արդյունավետ է, հանցանք կատարած անձանց ուղղումը եւ նոր հանցագործությունների կանխումը ապահովելու տեսանկյունից։ Այս առումով անհրաժեշտ կարևորություն է տրվել անչափահասների հանցավորության հիմնախնդիրներին, որոնց ուսումնասիրության արդյունքներով դատախազության կոլեգիան որոշումներ է կայացրել հանցանք կատարած անչափահասների գործերով դատախազական լիազորությունների իրականացման մասնագիտացումն ապահովելու եւ անչափահասների վերաբերյալ վարույթի միջազգային իրավական չափանիշները քրեական դատավարությունում երաշխավորելու վերաբերյալ։ Որպես դրական ցուցանիշ հարկ եմ համարում փաստել, որ վերջին տարիներին անչափահասների հանցավորության դրական դինամիկա է ապահովել։ Մասնավորապես, եթե 2007 թվականի ընթացքում անչափահասների կողմից կատարվել էր 563 հանցագործություն, ապա հետագա տարիների պրոգրեսիվ նվազմամբ 2012 թվականին այն կազմել է 414, իսկ նախորդ տարի դրանց թիվը կազմել է 375։ Հանցագործությունների կանխման լրջագույն խնդիրը լուծելիս կարևորվել է հանցանքի կատարմանը նպաստող հանգամանքները պարզելու եւ անհրաժեշտության դեպքում համապատասխան իրավաբանական անձին կամ պաշտոնատար անձին այդ հանգամանքները վերացնելու ուղղությամբ միջոցներ ձեռնարկելու վերաբերյալ միջնորդագիր ներկայացնելու դատավարական լիազորության պատշաճ իրականացումը։ Համապատասխան ուսումնասիրության արդյունքներով անհրաժեշտ միջոցներ են ձեռնարկվել այդ լիազորության իրականացման պրակտիկայի կատարելագործման եւ արդյունավետությունը բարձրացնելու ուղղությամբ։ Մասնավորապես դատախազության կոլեգիան քննարկել է առանձին տեսակի հանցագործությունների ընդհանուր տիպային պատճառներն ու նպաստող պայմանները եւ որոշմամբ սահմանել դրանց վերացման նպատակով անհրաժեշտ կոնկրետ դատավարական միջոցներ ձեռնարկելու պարտադիր դատավարական պահանջ։ 2016 թվականի ընթացքում միայն դատախազների կողմից քրեական գործերով բացահայտված հանցանքի կատարմանը նպաստող պայմանների ու պատճառների վերացման նպատակով պատկան մարմիններին ներկայացվել են 296 միջնորդագրեր։ Դատախազության գործունեության հիմնական առանցքներից մեկը քրեական գործերի քննության լրիվությունը, օբյեկտիվությունը եւ բազմակողմանիությունն ապահովելն է, դրանց ամբողջական բացահայտումը եւ հանցանք կատարած անձանց քրեական պատասխանատվության անխուսափելիությունն ապահովելու նպատակով։ Այդ նպատակի իրագործման համար միջդատական քրեական վարույթի նկատմամբ դատախազական հսկողության շրջանակներում որդեգրվել է անկախ ծանրության աստիճանից քրեաիրավական կամ կրիմինոլոգիական տարբերվող հատկանիշներից անխտիր բոլոր գործերով արդար դատաքննության պահանջներին քննության համապատասխանությունն ապահովելու կանոնը։
Հանրային վտանգավորության բարձր աստիճանով պայմանավորված սպանության փորձի, դիտավորության առողջությանը ծանր վնաս պատճառելու, ավազակության եւ նման բնույթի այլ դեպքերով հարուցված գործերը մշտապես գտնվել են ընդհանուր գլխավոր դատախազության ուշադրության կենտրոնում, դառնալով խստագույն վերահսկողության առարկա։ Մասնավորապես չբացահայտված բարդ ապացուցման դժվարություններ ունեցող քրեական գործերը հանգամանորեն ուսումնասիրվել, քննարկվել են գլխավոր դատախազությունում, դրանցով կոնկրետ ցուցումներ եւ հանձնարարություններ են տրվել նախաքննության եւ հետաքննության մարմիններին։ Հետաքննության եւ նախաքննության օրինականության նկատմամբ հսկողության լիազորությունն իրականացնելիս կարևորվել է քննության ժամկետների ձգձգումները բացառելը, որը մի կողմից երաշխավորում է արդար դատաքննության իրավունքի բաղադրիչը կազմող ողջամիտ ժամկետի պահպանումը, մյուս կողմից ունենալով հանրային իրավական նշանակություն ապահովում է քննության բազմակողմանիության լավագույն արդյունքը անհրաժեշտ քննչական եւ օպերատիվ հետախուզական միջոցառումների ժամանակին կատարմամբ։ Նախաքննության ժամկետների ձգձգման հարցն առանձին քննարկվել է գլխավոր դատախազի մոտ տեղի ունեցած խորհրդակցությունում, որի ընթացքում հանձնարարվել է սեղմ ժամկետում քննարկել ժամկետները ձգձգված գործերը, բավարար տվյալների առկայության դեպքում ապահովել դրանց արագ լուծումը, իսկ քննության անհրաժեշտության դեպքում քննիչներին տալ համապատասխան քննչական եւ այլ դատավարական գործողություններ կատարելու ցուցումներ եւ դրսեւորել հետեւողականություն դրանց պատշաճ կատարման նկատմամբ։ Կատարված աշխատանքը եղել է արդյունավետ եւ բազմաթիվ գործերի ընթացքի լուծումն էական ազդեցություն է ունեցել նաեւ քննչական մարմինների ծանրաբեռնվածությունը թեթևացնելու առումով, կարևոր պայման դառնալով քննության որակի բարելավման համար։ 2016 թվականի ընթացքում դատախազների կողմից քրեական գործերի նախաքննության նկատմամբ հսկողություն իրականացնելիս վարույթ իրականացնող մարմիններին տրվել է 2688 ցուցում հանձնարարություն, տարվա ընթացքում վարույթում քննված 20519 քրեական գործերից 18055-ի կամ 88%-ի ընթացքը լուծվել է։ Դատախազության ամենօրյա ուշադրության կենտրոնում է գտնվել քրեական գործերի քննության ընթացքում կիրառված դատավարական հարկադրանքի միջոցների կիրառության պրակտիկան։ Դրանց օրինականության նկատմամբ հսկողությունն ինքնին ծառայում է միաժամանակ երկու փոխկապակցված եւ հավասարակշռող նպատակների՝ գործի լրիվ, օբյեկտիվ եւ բազմակողմանի քննության պայմանների ստեղծումն ու մարդու իրավունքների հավասարակշռված երաշխավորումը։ Ընդ որում, ուշադրության կենտրոնում է պահվել հատկապես կալանավորման յուրաքանչյուր դեպք վերլուծելով գործի փաստական հանգամանքներով պայմանավորված հիմնավորվածության հարցը։ Անդրադառնալով միջդատական վարույթում նախնական կալանքի պրակտիկային, ընդ որում փարատելու համար նաև դրա մասսայական բնույթ ունենալու մասին երբեմն հնչող թյուր կարծիքը, հարկ եմ համարում նշել, որ հաշվետու ժամանակահատվածում վարույթում քննված քրեական գործերով 7856 մեղադրյալներից 1872-ի կամ 23.8%-ի նկատմամբ է կիրառվել կալանքը որպես խափան միջոց։ Մշտական ուշադրության կենտրոնում է գտնվել նաև կալանավորված անձի հետագա կալանքի տակ պահելու, կալանքի ժամկետը երկարացնելու անհրաժեշտության հարցը։ Դրա մասին է վկայում, որ հաշվետու ժամանակահատվածում նախաքննության փուլում 45 մեղադրյալների նկատմամբ դատախազի, իսկ 148-ի նկատմամբ դատարանի որոշմամբ վերացվել է խափան միջոց կալանքը կամ դրա ժամկետը չի երկարացվել։ Բացի նշվածից փաստեմ, որ թեև խափան միջոցի ընտրությունը ուղղակիորեն կապված չէ պատժատեսակի հետ, սակայն այն փաստը, որ 2016 թվականի ընթացքում դատարանների կողմից ազատազրկման դատապարտված 951 անձանցից 349-ի կամ 37%-ի նկատմամբ որպես խափանման միջոց կալանավորում ընտրված չի եղել, եւս հերկում է մեր պրակտիկայում կալանավորման տարածվածության միտումների վերաբերյալ դիրքորոշումը։ Միաժամանակ ցանկանում եմ հավաստել, որ կալանավորման կիրառման յուրաքանչյուր դեպք պայմանավորված է մեղադրյալի պատշաճ վարքագծի ապահովման անհրաժեշտությամբ։ Այդուհանդերձ շեշտեմ, որ մեղադրյալին կալանավորելու վերաբերյալ դատարան ներկայացվող միջնորդությունների, գործի փաստական հանգամանքների պատշաճ վերլուծությամբ փաստարկվածության խնդիրն առկա է գործնականում, որի լուծումը եւս մշտապես դատախազության ուշադրության կենտրոնում է։ Դրա ուսումնասիրությունը վեր է հանել ինչպես քննության հանրային շահի, այնպես էլ մասնավոր իրավունքների չապահովման խնդիրներ, որոնց քննարկմամբ տրվել են անհրաժեշտ լուծումներ։ Ներկայումս գլխավոր դատախազությունում ձևավորվել է աշխատանքային խումբ, որը հատկապես եվրոպական դատարանի նախադեպային դիրքորոշումների ամբողջական վերլուծությամբ մշակում է նշածս միջնորդություններին առաջադրվող հստակ պահանջների, պայմանների ուղեցույց, գործնականում բարձրացված խնդիրները լուծելու նպատակով։ Այս առումով կցանկանայի եւս մեկ անգամ բարձրացնել նաեւ քրեադատավարական նոր օրենքի ընդունման անհրաժեշտությունը, քանի որ ի տարբերություն գործող օրենքի նախագծում տեղ են գտել նաեւ այնպիսի խափանման միջոցների տեսակներ, որոնք իրենց պայմաններով կարող են ապահովել մեղադրյալի պատշաճ վարքագիծը, լուրջ այլընտրանք դառնալով կալանավորմանը։ Նկատի ունենալով գործունեության այս ուղղության կարևորությունը եւ առանձնահատկությունները,
Անհրաժեշտ եմ համարում առանձին անդրադառնալ կոռուպցիոն բնույթի հանցագործությունների քննության խնդիրներին եւ այդ ոլորտում կատարված աշխատանքին։ Կոռուպցիոն հանցագործությունների դեմ պայքարի արդյունավետությունը մեծապես պայմանավորված է նաեւ հասարակական աջակցությամբ, հանցավորության դեմ պայքարի սուբյեկտների հետ վերջիններիս համագործակցությամբ, կոռուպցիոն գործարքների նկատմամբ անհանդուրժողականությամբ։ Կոռուպցիոն հանցագործությունների դեմ պայքարի արդյունավետությունն ապահովելու համար դրա առանձնահատկություններով պայմանավորված սահմանվել են առանձին նյութական եւ դատավարական ինստիտուտների կիրառման սահմանափակումներ, որոնք արտահայտում են այդ պայքարի կոշտ բնույթն ու դրա արդյունքների կապակցությամբ ակնկալիքները։ Մասնավորապես, նկատի ունենալով կոռուպցիոն հանցագործությունների հանրային վտանգավորության բարձր աստիճանը, դրանց քրեաիրավական եւ կրիմինոլոգիական այլ առանձնահատկությունները, որպես կանոն սահմանափակվել է հայեցողական քրեական հետապնդման եւ դատական քննության արագացված կարգի, որպես հանցանք կատարած անձանց համար բարենպաստ քրեաիրավական հետևանքներ առաջացնող ինստիտուտների կիրառումը։ Նկատի ունենալով, որ կոռուպցիոն հանցագործությունների մասին Գլխավոր դատախազի 2008 թվականի հրամանով քրեական օրենսգրքով չթույլատրված արարքները, որպես կոռուպցիոն առանձնացված էին առանց հստակ չափանիշների, ինչի արդյունքում կոռուպցիոն հանցագործությունների շրջանակը չէր համապատասխանում կոռուպցիայի դեմ պայքարի ոլորտում Հայաստանի Հանրապետությունում ստանձնած միջազգային պարտավորություններին եւ չէր ապահովում իրականում կոռուպցիոն հանցագործություններով պատշաճ վիճակագրության վարումը, Հայաստանի Հանրապետության Գլխավոր դատախազի հրամանով սահմանվել են քրեական օրենսգրքով նախատեսված արարքները կոռուպցիոն հանցագործություններ համարելու չափանիշները, իսկ հրամանի հավելվածով հաստատվել են կոռուպցիոն հանցագործությունների նոր ցանկը։ Կոռուպցիայի դեմ պայքարող մարմինների նկատմամբ հանրային վստահությունը բարձրացնելու եւ ամրապնդելու Հայաստանի Հանրապետության դատախազության եւ հասարակական կազմակերպությունների միջև կապերի հաստատման ու ամրապնդման համագործակցության խորացման եւ կատարելագործման նպատակով Գլխավոր դատախազի կողմից նախաձեռնվել է հանդիպում Հայաստանի Հանրապետությունում գրանցված հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչների հետ։ Անդրադառնալով դատախազության գործունեության ուղղություններից դատարանում մեղադրանքի պաշտպանության եւ դատական ակտերի բողոքարկմանը անհրաժեշտ եմ համարում ընդգծել, որ այս գործառույթի իրականացման բարձր մակարդակի ապահովումը կարևորվել է պայմանավորված ոչ միայն դրա քրեադատավարական, այլև դաստիարակչական եւ սոցիալական նշանակությամբ։ Քրեական դատավարության կենտրոնական փուլում հրապարակային դատական վարույթում իրականացվող դատավարական գործունեությունը պետք է ապահովի դատախազության աշխատանքի հասարակական գնահատականը։ Այս նպատակով 2016 թվականին սկսվել եւ ներկայում շարունակվում են աշխատանքները մեղադրանքի պաշտպանության գործառույթի նկատմամբ վերահսկողության ուժեղացման ուղղությամբ, դրա արդյունավետությունն ու որակը էապես բարձրացնելու նպատակով։ 2016 թվականի տարեվերջին քննարկվել են նախորդ տարվա ընթացքում կայացված արդարացման դատավճիռները, դրանցում արտահայտված նյութական եւ դատավարական իրավունքի նորմերի մեկնաբանության եւ կիրառության խնդիրներն ամփոփելու եւ թույլ տրված խախտումները բացառելուն ուղղված անհրաժեշտ միջոցներ ձեռնարկելու նպատակով։ Կատարված ուսումնասիրությունները վեր են հանել նյութական եւ դատավարական իրավունքի կիրառության բազմաթիվ խնդիրներ, որոնց բազմակողմանի տեսագործնական ուսումնասիրությունների հիման վրա դատախազության կոլեգիան սահմանել է դրանց լուծման հստակ մոտեցումներ։ Կարևորելով կոնկրետ հանցատեսակների դեմ պայքարի քրեական, այդ թվում պատժողական քաղաքականության որոշակիության եւ միասնականության ապահովումը, դատախազությունը փուլ առ փուլ ամփոփում է մինչ օրս այդ քաղաքականության դրսևորումները որոշակի ժամանակահատվածի համար, դրանք դիտարկում կոնկրետ հանցատեսակի շարժընթացի, կրկնահանցագործությունների վերաբերյալ եւ պատժողական քաղաքականության համար որոշիչ այլ տվյալների համատեքստում, որդեգրված մոտեցումների արդյունավետությունը գնահատելու եւ անհրաժեշտության դեպքում դրանք վերափոխելու նպատակով։ Հայաստանի Հանրապետության դատախազությունը նկատի ունենալով վճռաբեկ դատարանի օրենքի միատեսակ կիրառության ապահովման սահմանադրական գործառույթն ու այդ համատեքստում իրավունքի զարգացումն ապահովելու հրամայականը, տեսանելի շեշտադրում ունի այն գործերով վճռաբեկ բողոքների վրա, որոնցում կարող են բարձրացվել իրավունքի զարգացման, նյութական կամ դատավարական իրավունքի կամ դրանց փոխկապակցված իրավունքի այլ ճյուղերի նորմերի մեկնաբանության խնդիրներ։ Պատիժների եւ հարկադրանքի այլ միջոցների կիրառման օրինականության նկատմամբ հսկողության իրականացման ոլորտում դատախազության կողմից 2016 թվականին կատարված ստուգումների, ուսումնասիրությունների արդյունքներով հայտնաբերված խախտումների վերաբերյալ ներկայացված հաղորդումների միջնորդությունների հիման վրա նշանակվել են ծառայողական քննություններ եւ իրենց պարտականություններում թերացած 19 աշխատակից, այդ թվում 5 քրեակատարողական հիմնարկի պետ ենթարկվել են կարգապահական պատասխանատվության։ Ընդ որում, քրեակատարողական հիմնարկի 1 պետ ազատվել է զբաղեցրած պաշտոնից։ Այդ ոլորտում կատարված ուսումնասիրություններով հարուցվել են 6 քրեական գործեր։ Միջազգային իրավական համագործակցության ոլորտում Հայաստանի Հանրապետության դատախազությունն ապահովել է միջազգային պայմանագրերով ստանձնած պարտավորությունների կատարումը, հանցանք կատարած անձանց հանձնման, վարույթների փոխանցման եւ քրեական հետապնդման շարունակության, քրեական գործերով այլ իրավական օգնության ապահովմամբ։ Շարունակվել եւ զարգացել է համագործակցությունը Եվրոպայի խորհրդի, ՄԱԿ-ի, ԵԱԿ-ի համապատասխան ներկայացուցիչների, ԱՊՀ մասնակից պետությունների գլխավոր դատախազների կոորդինացիոն խորհրդի քարտուղարության, դատախազների միջազգային ասոցիացիայի ու Հայաստանի Հանրապետության դիվանագիտական ներկայացուցչությունների հետ։ Այդ համագործակցությունն իրապես եղել է արդյունավետ ի թիվս այլոց,
տարբեր իրավական խնդիրները լուծելիս դրանց շրջանակներում համագործակցող պետությունների փորձի փոխանակման տեսանկյունից, իրավական օգնություն ցույց տալու մասին հարցումների կատարման ընթացքում առաջացող խնդիրները վեր հանելու եւ դրանց համապատասխան լուծումներ տալու նպատակով ԱՊՀ անդամ պետությունների գլխավոր դատախազների կոորդինացիոն խորհրդի քարտուղարության միջոցով համապատասխան տեղեկություններ են հայցվել ԱՊՀ անդամ պետությունների գլխավոր դատախազություններից, Ռուսաստանի Դաշնության գլխավոր դատախազության ակադեմիայից, որոնց պատասխանների հիման վրա կատարվել են համապատասխան վերլուծություն ուղղված ԱՊՀ անդամ պետությունների իրավասու մարմինների հետ քրեական գործերով համագործակցության ոլորտում աշխատանքների կազմակերպման արդյունավետության բարձրացմանը։ 2016 թվականին Հայաստանի Հանրապետության դատախազությունը օրենսդրության կատարելագործման հարցերով ակտիվորեն համագործակցել է այլ գերատեսչությունների ու կազմակերպությունների հետ։ Դատախազության ներկայացուցիչները ընդգրկված են եղել բազմաթիվ օրենքների նախագծերի մշակման նպատակով ձևավորված միջգերատեսչական աշխատանքային խմբերի կազմերում եւ հաշվետու ժամանակատվեցում իրենց մասնակցությունն են ունեցել աշխատանքային խմբերի գործունեությանը։ Իր սահմանադրական լիազորություններն իրականացնելիս դատախազությունը հնարավորինս եղել է բաց եւ հրապարակային։ Օրենքով թույլատրելի սահմաններում հանրությանը հետևականորեն իրազեկելով կատարված աշխատանքի առավել ուշագրավ արդյունքների մասին, կարևորելով դրա դերը կատարված եւ կատարվելիք աշխատանքի նկատմամբ հանրային վստահության ամրապնդման համար։ Դատախազությունը հետևողական է եղել բոլոր շահագրգիռ անձանց կողմից բարձրացված հարցերի քննարկմանը, ինչպես կոնկրետ գործերով, այնպես էլ դատախազության գործունեությանը վերաբերող ընդհանուր հարցերով։ Դատախազությունում ստացված 12086 դիմումները քննարկվել, ստացել են պատասխաններ ու պարզաբանումներ, կազմակերպվել է 2204 քաղաքացիների ընդունելություն։ Կարևորելով Հայաստանի Հանրապետության դատախազության գործունեության թափանցիկությունն ու կանխատեսելիությունը, ինչպես նաև վարույթի մասնակիցների իրավունքների պատշաճ պաշտպանությունն ապահովելու նպատակով, Գլխավոր դատախազի հրամանով հստակեցվել են դատախազների նախաձեռնությամբ քաղաքացիների ընդունելության ընթացակարգերը, դատախազներին հանձնարարվել է ավելի հաճախ կազմակերպել վարույթի մասնակիցների, նրանց ներկայացուցիչների ընդունելություն, անհրաժեշտության դեպքում անձամբ նախաձեռնություն ցուցաբերելով։ Դատախազությունը գործունեության բոլոր ուղղություններում կատարված ինչպես ամենօրյա աշխատանքը, այնպես էլ առանձին ուսումնասիրությունների արդյունքները քննարկվել են դատախազության կոլեգիայի նիստերում, դրանց վերաբերյալ կայացվել են որոշումներ։ Դատախազության կոլեգիայի գործունեությունը ընդգծված միտում ունենալով հստակեցնել կոնկրետ ոլորտներում հանցավորության դեմ պայքարի քաղաքականության ուղղությունները, պայմանները ապահովել դրանց իրացման համար, վեր հանել դրանց վերաբերող իրավակարգավորման եւ կիրառության խնդիրներն ու սահմանել դրանց հիմնավորված լուծումներ, հավակնում է զգալի դեր ունենալ իրավապահպան գործունեության ոլորտում որոշակիության եւ կանխատեսելիության երաշխավորման գործում։ Մասնավորապես, կատարված ուսումնասիրությունները ցույց են տվել, որ շարունակում են մտահոգիչ լինել առանձին հանցակազմերի, այդ թվում խուլիգանությունների, խարդախությունների, ինքնիրավչությունների, բնակարանի անձեռնմխելիությունը խախտելու, ճանապարհատրանսպորտային հանցագործությունների, տեխնիկայի անվտանգության կանոնների խախտումների քրեաիրավական հատկանիշների մեկնաբանության խնդիրները։ Ավելին, դրանց շարքում եղել են այնպիսիք, որոնք իրավակիրառ պրակտիկային հուզել են բավականին տևական ժամանակ։ Ուսումնասիրությունները ներառել են նաև քրեական դատավարության օրենսգրքի նորմերի, կիրառության եւ անմիջական վարույթի մասնակիցների դատավարական իրավունքների սահմանափակումներին առնչվող խնդիրներ, ինչպիսիք են բնակարանի անձեռնմխելիության, պաշտպանության սահմանադրական իրավունքների խախտումները, քննչական եւ այլ դատավարական գործողություններ կատարելիս թույլ տրված դատավարական իրավունքի խախտումները։ Բազմակողմանի ուսումնասիրությունների հիման վրա դատախազության կոլեգիան սահմանել է դրանց մեկնաբանության հստակ մոտեցումներ, այդ թվում հանցագործությունների գնահատողական հատկանիշների մեկնաբանության կապակցությամբ, այն հաշվով, որպեսզի դրանց տարակերպ կիրառությունները բացառվեն։ Միասնականության եւ որոշակիության ապահովման տեսանկյունից էական նշանակություն է ունեցել հայեցողական քրեական հետապնդման ինստիտուտի կիրառման հստակ չափանիշների սահմանումը։ Հաշվի առնելով, որ Հայաստանի Հանրապետության Սահմանադրական դատարանի 2013 թվականի ապրիլի 23-ի որոշմամբ արտահայտված իրավական դիրքորոշումների պայմաններում տուգանք պատժատեսակի կատարումը գործնականում դարձել էր անհնարին, իսկ դրա նշանակումը փաստորեն ձևական, Գլխավոր դատախազի կողմից Արդարադատության նախարարությունը ներկայացվել Հայաստանի Հանրապետության օրենքի նախագիծ պատժի, հատկապես տուգանք պատժատեսակի անխուսափելիության սկզբունքի ապահովման նպատակով։ Նկատի ունենալով նաև քրեական օրենսգրքի 54-րդ հոդվածի իրավակարգավորումից բխող անընդունելի այն պրակտիկան, որի համաձայն դատավճռով սահմանված մինչև 2 տարի ժամկետով ազատազրկում պատիժը մեխանիկորեն փոխարինվում էր հանրային աշխատանքներով, որպիսի պայմաններում չի ապահովում պատժի նպատակների իրականացումը, նույն նախագծով առաջարկվել է սահմանել չափորոշիչներ, որոնք կհիմնավորեն անձի նկատմամբ նշանակված ազատազրկումը հանրային աշխատանքներով փոխարինելու հիմնավորվածությունն ու արդարությունը պատժի նպատակների իրականացման տեսանկյունից, այդ կերպ ապահովելով այդ պատժատեսակի կիրառման արդյունավետությունը ու պատժի անխուսափելիության սկզբունքի իրագործումը։ Նշված հարցերն արդեն իսկ ստացել են օրենսդրական կարգավորում։
իրավական զարգացման և կատարելագործման, ինչպես նաև մարդու իրավունքներն ու ազատություններն անհարկի սահմանափակող իրավակարգավորումները չեզոքացնելու տեսանկյունից, կարևորելով նաև սահմանադրական արդարադատության նշանակությունը, իրացվել և այսուհետ հետևողականորեն իրացվելու է նաև դատախազության վարույթում գտնվող գործին առնչվող նորմատիվ ակտերի դրույթների սահմանադրականության հարցով Հայաստանի Հանրապետության Սահմանադրական դատարան դիմելու գլխավոր դատախազի լիազորությունը։ Դատախազության գործունեության տարբեր ոլորտներում առկա խնդիրները սահմանափակ և սպառիչ չեն և ի հայտ են գալիս նաև ամենօրյա աշխատանքում։ Դրանց նկատմամբ հետևողական մոտեցումն ապահովելու է այնպիսի լուծումներ, որոնք երաշխավորելու են հանցավորության դեմ պայքարի իրավակիրառ գործունեության միասնականությունը։ Դատախազության գործունեությունը շեշտադրված է լինելու քրեական քաղաքականության հստակության, միասնականության և որոշակիության ապահովման վրա։ Դատախազության գործունեության մեջ շարունակելու է առաջնահերթություն լինել կոռուպցիայի դեմ պայքարը։ Պարոն Դավթյան, ներողություն եմ խնդրում, նիստը ավարտվեց, կես ժամ ընդմիջում եմ հայտարարում, դրանից հետո կշարունակեք, դուք դեռևս 4.5 րոպե ժամանակ ունեք։